Մարա մասն ուսումնասիրելով գործունեությունը քաղաքապետարանի եւ քաղաքապետարանի ենթակառույցների խնդիր առաջացավ, որ այդ ամենը հնարավոր է կատարել ավելի լավ, ավելի արդյունավետ, որովհետեւ ներկայիս սուղ պայմանների պարագայում միջոցների ավելի ճիշտ տեղաբաշխումը շատ կարևոր էր համարվում։ Առաջադրման պահանջը նաև ողջունեցին կոնսուլտացիաների արդյունքում մի շարք հասարակական կազմակերպություններ, առաջին միայն բանավոր խոսակցությունների ուրեմն մագարտակով, հետագայում իհարկե կրնեն հայտարարություններ համապատասխան լուրջ քաղաքական խոսակցությունների ուրեմն ղեկավարների կողմից։ Փաստորեն առաջադրվել է այսօրվա քաղաքային իշխանության ալտերնատիվ ներգրավելը, այսօրվա պահանջն էր։ Մի խոսքով, գաղապար առաջացավ անդամների կողմից, բայց ըստ էության այս առաջադրումը հասարակական արտիգի հասարակության պահանջն է նաև։ Հանրապետական կուսակցության անդամ եմ եւ նորից եմ կրկնում, առանձին ուրեմն խորհրդակցությունների քննարկումների արդյունքում կլինեն կուսակցություններ հանրապետությունում աչքի ընկնող բազմամարդ եւ լուրջ դերակատարում ունեցող կուսակցություններ, որոնք նաեւ կաջակցեն իմ թեկնածությունը։ Համագայում ամեն ինչ կիմանաք։ Սեպտեմբերի 9-ին տեղական հինակարան մարմինների ընտրությունը ես իմ թեկնածությունը դրել էի քաղաքապետի համար։ Երկար տարիներ աշխատել եմ գործանի տնօրեն, մարդկանց հետ շփվել եմ, մարդկանց հետ վարվել, ես համարում եմ արվեստ, եւ ես կարող էի աշխատել որպես քաղաքապետ։ Մենք մյուս թեկնածուի Արսեն Աբրամյանի հետ խորհրդակցել ենք, շատ հարցերում մեր նպատակները նույնն են, իսկ ծրագրերը նույնպես իմ դուրը գալիս է, եւ ես ինքնաբացարք եմ հայտնում, ավելի նա երիտասարդ է, ինքնաբացարք հանելով կանգնելու եմ Արսեն Աբրամյանի կողքին, պաշտպանում եմ նրա թեկնածությունը, նա գիտակ ազնվորություն է, գիրտ, գրագետ, ես գիտեմ, որ նա իր որոշումների մեջ կլինի անաչար եւ նորմալ կաշխատի որպես քաղաքապետ։ Դրա համար իմ թեկնածությունս անում եմ եւ իմ ընտրողներին խնդրում եմ, որ ովքեր ինձ պետք է ձայն տան, քվեարկեն իմ մոտին, բոլորին խնդրում եմ, կոչ եմ անում, որ իրենց ձայնը տան Աբրամյանի օգտին, Արսեն Աբրամյանի օգտին։